Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն են։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել հերքելով ադրբեջանական կողմի տարածած հերթական սուտ լուրը։ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը այն մասին, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել ադրբեջանական դիրքերի և տրանսպորտային միջոցի ուղղությամբ, ապա տեղեկատվություն է ասված է հաղորդագրության մեջ։ Սա ադրբեջանական կողմի գործելաոչն է, նրանք նախ խախտում են հրադադարը, ապա հաղորդագրություն տարածում, թե իբր դա արել է հայկական կողմը։ Եվրամիությունը մանրամասները հրապարակել Հայաստանում Ադրբեջանի հետ սահմանին տեղակայվող դիտորդական առաքելության վերաբերյալ։ Առաքելության մանդատն է դիտարկել իրավիճակը Հայաստանի և Ադրբեջանի միջև ընկած սահմանային շրջաններում նպաստելու երկու երկրների միջև վստահության ամրապնմանը և սահմանազատման հանձնաժողովների աշխատանքներին, հայտարարել է միության արտաքին քաղաքական գերատեսչությունը, ընդգծելով, որ դիտորդները ուշադրության կենտրոնում են պահելու կողմերի հանձնառությունը հրադադարին։ Առաքելության կազմում 40 դիտորդ են, նրանք տեղակայվելու են Հայաստանի և Ադրբեջանի միջև միջազգայնորեն ճանաչված սահմանի հայկական կողմում լինելու են անձեն։ Սա հնարավորություն կտա Եվրամիությանը առավել լավ նպաստել երկու կողմերի սահմանային հանձնաժողովների աշխատանքին։ Եվրոպացի դիտորդները սահմանին տեղի ունեցողի վերաբերյալ իրենց դիտարկումները կներկայացնեն, այդ թվում մարդու իրավունքներին առնչվող հարցերի վերաբերյալ, հայտարարել է Եվրամիությունը, միաժամանակ ընդգծելով, որ առաքելությունը հետաքնություն չի իրականացնելու, այն դատավճ երկայացնողի դեր չի ստանձնելու, քաղաքական բնույթի եզրակացություններ չի անելու, այլ փոխանցելու է իրավիճակը վերաբերյալ իր դիտարկումները եվրոպական կառույցներին և ծառայություններին։ Միաժամանակ նշվում է, որ Ադրբեջանի տարածքում նմանատիպ առաքելություն չի տեղակայվելու։ Այս առնչությամբ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն քննադատել է ՀՀԿ-ի որոշումը Հայաստանի կարիքները գնահատող առաքելություն ուղարկելու վերաբերյալ։ Տարիներ շարունակ նրանք պարզապես ձգձգել են գործընթացը, իսկ այսօր առաքելություն կամ դիտորդներ ուղարկելիս փորձում են անտեսել Ադրբեջանի դիրքորոշումը, Հայաստանին աջակցելու ցանկություն կա, ընդգծել է Չավուշօղլուն։ Պետք է գնահատենք, թե ինչ է տալու մեզ Բաքվի հետ ուղիղ բանակցությունները, Արցախի հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ հայտարարել է Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, ավելացնելով. Եթե կարողանալու ենք պահպանել մեր դեֆակտո անկախությունը, կայունությունը, խաղաղությունը, այդ հանդիպումների ժամանակ մեզ համար կենսական հարցեր բարձրացնել և լուծել, իհարկե պարտավոր ենք հանդիպել չզիջելով մեր ինքնորոշման իրավունքը և կասկածի տակ չդնելով մեր անկախության ճանապարհը, ասել է Արցախի հանրապետության նախագահը։ Նա նաև նշել է, որ Արցախը Ադրբեջանի կազմում լինելու մասին չեն էլ մտածում, Արցախի հանրապետությունը դեֆակտո կա, ղեկավարվում է սահմանադրությամբ, այլ կարգավիճակում Արցախը պատկերացնել անհնարին է։ Դեֆակտո անկախությունը չի քննարկվում, իհարկե դե յուրե ճանաչման առումով շատ ժամանակ ունենք անցնելու, պայքարելու տարիներ, տասնամյակներ։ Պայքարը պիտի շարունակել միջազգային հարթակներում տարբեր երկրների, բարեկամ երկրների, ժողովրդավարությունը հարգող երկրների հետ։ Այդ առումով վիճակը բարդացել է, քանի որ միջազգային խաղացողները, որոնք փորձում են Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի հետ կապված իրենց ծառայությունները մատուցել, ստորադասում են արցախյան խնդիրը։ Այդքան էլ նպաստավոր առաջարկություններ չեն ներկայացնում, դա չի խանգարում մեզ իրականացնելու ՄԱԿ-ի կանոնադրության, ազգերի ինքնորոշման նորմը և մեր պայքարը լինելու է դրա շրջանակներում, ասել է Արայիկ Հարությունյանը։ Սյունիքի մարզկենտրոն կապանում բացվել է Իրանի գլխավոր հյուպատոսարանը, այն իր աշխատանքները կսկսի հաջորդ շաբաթվանից։ Լրատվամիջոցների հետ զրույցում այսօր Իրանի հյուպատոսը հայտարարել է, որ իրենք Հայաստանում խաղաղության սուրհանդակներ են և ցանկանում են Հայաստանը տեսնել որպես կայուն երկիր։ Սյունիքի մարզկենտրոն կապանում բացվեց Իրանի գլխավոր հյուպատոսարանը, այն իր աշխատանքները կսկսի հաջորդ շաբաթվանից։ Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը կապանում հյուպատոսարանի բացումն այն կարևոր դրսևորումն է համարում, որն Իրանի կառավարությունն ու ժողովուրդը տալիս է հայ և իրանցի ժողովուրդների հազարամյա հարաբերություններին։ Իրանի արտգործնախարարն իր խոսքն ուղղելով կապանի ժողովրդին հստակորեն արձանագրում է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության և տարածաշրջանի անվտանգությունը համարում է իր անվտանգությունը։
Մեր քաղաքականությունն է հարգել տարածքային ամբողջականությունն ու միջազգայինորեն ճանաչված սահմանները։ Իրանի արտգործնախարարը հուսով է, որ Կապանում Իրանի հյուպատոսարանը կնպաստի երկու բարեկամ երկրների առևտրատնտեսության զարգացմանը, հաշվի առնելով, որ Հայաստանը հյուսիս հարավմիջանցքի կարևոր երկրներից է, Սյունիքը կարևորագույն հատվածներից մեկը։ Մենք մեր առավելագույն ջանքերը կգործադրենք, որ այս տարածքի կողին, ինչպես նաև ապրանքափոխադրումներն ու ուղևորափոխադրումներն առավել զարգանան։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանի խոսքով Իրանի հյուպատոսարանի հիմնումն առանձնահատուկ կերպով կնպաստի հայ-իրանական հարաբերություններին։ Նախարարը նաև հայտարարել է, որ Հայաստանն էլ Թավրիզում է հյուպատոսարան բացելու, ինչին Իրանի կառավարությունն արդեն իր պատրաստակամությունն է հայտնել։ Հայաստանի աշխարհագրական ողնաշարը հանդիսացող Սյունիքում Իրանի գլխավոր հյուպատոսարան բացելը գերխնդիր էր դարձել 44 օրյա պատերազմից հետո, երբ թյուրքական սուրը սկսեց նաև Սյունիքի գլխին ճոճվել։ Իրանի կառավարությունն անցած տարվա վերջին հավանություն էր տվել Սյունիքի մարզկենտրոնում գլխավոր հյուպատոսություն բացելու Իրանի արտգործնախարարի առաջարկին։ Այս տարվա օգոստոսին էլ Կապանում Իրանի գլխավոր հյուպատոս էր նշանակվել Աբեդին Վարամինը։ Լրատվամիջոցների հետ զրույցում Իրանի հյուպատոսն այսօր հայտարարել է, որ իրենք Հայաստանում խաղաղության ցուրհանդակներ են և ցանկանում են Հայաստանը տեսնել որպես կայուն երկիր։ Սյունիքում գլխավոր հյուպատոսարան բացելով Իրանը հստակ ուղեր ձեղում, ընդգծելով տարածաշրջանում Թեհրանի կարմիր գծերը։ Այն է, Իրանը չի ընդունելու տարածաշրջանում պատմական սահմանների փոփոխությունները, ինչին ձգտում է ադրբեջանա-թուրքական դաշինքը։ Իրանի արտգործնախարարը երեկ Երևանում ևս մեկ անգամ հաստատել է, որ իրանական կողմը տարածաշրջանում պատմական սահմանների փոփոխությունները բոլորովին չի ընդունելու և ձեռնարկելու է բոլոր քայլերը դիմակայելու յուրաքանչյուր նման մտադրությանը։ Թուրքիան Արցախի 44 օրյա պատերազմի հետևանքով օկուպացված Շուշի քաղաքում գլխավոր հյուպատոսություն է բացում։ Այս մասին Ադրբեջանից վերադառնալու ճանապարհին ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Զինծառայողների սոցիալական ապահովության ոլորտում համագործակցության շրջանակում Հայաստանը այցելել Վրաստանի պաշտպանության նախարարության սոցիալական հարցերի և հոգեբանական աջակցության վարչության պատվիրակությունը։ Պատվիրակությանն է ներկայացվել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ զինծառայողների և նրանց ընտանիքների համար սահմանված արտոնությունների և երաշխիքների համակարգը, այդ ուղղությամբ պետության կողմից իրականացվող ծրագրերը, քննարկվել են զինծառայողների սոցիալական պաշտպանության առնչվող այլ հարցեր։ Հանդիպան արդյունքներով պայմանավորվածություններ են ձեռք բերվել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ուղղություններով հետագա համագործակցության վերաբերյալ։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանի կալանավորումը քննադատվեց իրավական հանրույթի մեծ մասի կողմից։ Շատերը այն բնորոշեցին որպես քաղաքական հետապնդում։ Ալեքսանյանը առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Փաստաբանների պալատը Էրիկ Ալեքսանյանի կալանավորման վերաբերյալ հայտարարություն է տարածել։ Ընդգծել են, ինչպես նախկինում բազմիցս հայտարարել են, դատապարտում են փաստաբանի նկատմամբ իրականացվող որևէ գործողություն, առավել ևս քրեական, որը կարող է պայմանավորված լինել նրա կողմից իրականացվող օրինական մասնագիտական գործնեությամբ։ Փաստաբանների պալատը հիշեցրել է, որ փաստաբանի անկախությունը վերջինիս մասնագիտական գործնեության առանցքային հիմքերից է, այն անհրաժեշտ նախապայման է ժողովրդավարական հասարակության մեջ երաշխավորելու անձանց իրավունքների պաշտպանությունը։ Էրիկ Ալեքսանյանի պաշտպանական խմբի հետ քննարկման արդյունքներով դիմում է մուտքագրվել փաստաբանների պալատ, փաստաբանների իրավունքների պաշտպանության հանձնաժողովում հարցը քննարկելու համար։ Հաջակցություն Ալեքսանյանին հանդես է եկել Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը, ասել է, Էրիկ Ալեքսանյանն իր ընկերն է, ունի անբաս իր հեղինակություն և նրա հետ կապված կասկածները փարատվելու են։ Վարդևանյանը չի թաքցրել, որ Ալեքսանյանի գործով օբյեկտիվության դիրքերից հանդես գալու որոշակի խնդիր ունի։ Այնուամենայնիվ ընդգծել է անկախ ամեն ինչից, կալանավորումը բացառիկ միջոց է և կալանավորման ֆետիշացում չպետք է լինի։ Հաճախ այլ դեպքերով եմ ասել։ Քրեական գործ եք հարուցում, որոշել եք հիմա էլ արդեն փաստաբանի թիրախավորել, հարուցել եք, կալանքի ֆետիշացման ավարտ լինելու է, թե ոչ։ Ես այս հարցադրումը բարձրաձայնում եմ առնվազն նաև այլ կարգավիճակում 2021 թվականի օգոստոս ամսից։ Ես չեմ հասկանում այդ ֆետիշացումը։ Գիտեք, ամիսներ առաջ, գրեթե կարելի ասել, սա կլինի երևի թե մեկ տարի,
Մենք կրկին հավաքված ենք այս դատարանի առջև եւ խոսում ենք մի աննախադեպ երևույթի մասին, երբ Բորիս Բաղշյանի նկատմամբ քրեական հետապնդումն էր սկսել։ Նորից ես այդ ձևակերպում օգտագործեցի, այն որ ինձ համար այդ ամբողջ քրեական գործը աբսուրդ էր, դա միայն ինձ համար չէ, որ պարզ է, որովհետև քննիչը, դատախազը չէ, որ պետք է որոշեն դատավորի ակտը օրինական է, օրինական չէ եւ այլն։ Այդ պրակտիկան, կարելի ասել, մի նոր մեթոդի սկիզբ դրեց, որը այսպես շարունակաբար իրացվում է։ Այս խնդիրը վեր է Ալեքսանյանի անձից ու վերաբերում է բոլոր փաստաբաններին։ Նման իրավիճակում կարող ենք հայտնվել բոլորս, գրել է փաստաբան Զորայր Հարությունյանը։ Քրեական վարույթի արկայությունը ինքնին չի վախեցնում, վստահաբար այն Ալեքսանյանի մասով կարճվելու է արդարացնող հիմքով, սակայն Ալեքսանյանի ազատության սահմանափակումը անընդունելի անհամաչափ ու անտրամաբանական է։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանը 3 է կալանավորվել։ Ավելի վաղ ԲԴԽ-ն բավարարել էր դատավոր Արուսիակ Ալեքսանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և ազատությունից զրկելուն համաձայնություն տալու գլխավոր դատախազության միջնորդությունները։ Նույն գործի շրջանակում մեղադրանք էր առաջադրվել նաև փաստաբան Էրիկ Ալեքսանյանին քրեական օրենսգրքի 46-441 հոդվածով, այն է պաշտոնատար անձի կողմից իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը չարաշահելու կամ լիազորություններն անցնելու հիմքով։ Ալեքսանյանի փաստաբանի խոսքով գործը վերաբերում է Էրիկ Ալեքսանյանի վստահորդներից մեկին, որի նկատմամբ կիրառվել էր գրավ։ Փաստաբան Ալեքսանյանը չի ընդունել իրեն առաջադրված մեղադրանքը։ Երևանում ընթանում է Եվրասիական միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստը։ Հայաստանեն ժամանել ԵԱՏՄ անդամպետությունների կառավարությունների ղեկավարները։ Նեղ և ընդլայնված կազմերով նիստերում քննարկվել են Եվրասիական տարածքում ինտեգրացիոն գործընթացների զարգացմանը վերաբերող օրակարգային հարցեր։ Ամբողջ աշխարհում էներգակիրների գնի կտրուկ ցանկացման ֆոնին ԵԱՏՄ անդամպետությունները հուսալիորեն պաշտպանված են էներգակիրների գների չհիմնավորված ցանկացումից, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը։ Մեր միությունը հուսալիորեն պաշտպանում է դրա մասնակիցներին էներգակիրների արժեքի չհիմնավորված ուռճացումից, ինչը ապացուցում է ինտեգրման մեր ընտրած ռազմավարության նախկինում կնքված միջկառավարական համաձայնագրերի կատարման ճշտությունը, ասել է Ռուսաստանի Դաշնության վարչապետը։ Միշուստինը նաև նշել է, որ գազի, նավթի, նավթամթերքների և էլեկտրաէներգետիկայի ընդհանուր շուկաների ձևավորման հարցերը առաջնային են մնում միավորման անդամ երկրների համար։ Ռուսաստանի կառավարության ղեկավարի խոսքով Երևանում կայացած հանդիպմանը ԵԱՏՄ-ի վարչապետները պայմանավորվել են համատեղ գործողություններ իրականացնել առևտրում նոր խոչընդոտներ թույլ չտալու համար։ Միջազգային լուրեր։ Թուրքիան անհրաժեշտության դեպքում կարող է Ռուսաստանից նավթ գնել և փոխադրել առանց արևմտյան ֆինանսավորման կամ ապահովագրման անհրաժեշտության, հայտարարել է Թուրքիայի գանձատան և ֆինանսների նախարար Նուրեդին Նեբատին։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ուժի մեջ է մցրել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի կնոջ և դստեր նկատմամբ պատժամիջոցների մասին ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի որոշումը։ Էներգաճգնաժամի դեմ պայքարում Եվրամիության միջոցները արագ արդյունք կտան, ասել է Եվրախորհրդի ղեկավար Շարլ Միշելը։ Ուկրաինայի Կիևի, Օդեսայի, Չերնիգովի, Պոլտավայի, Կիրովագրադի և Նիկոլաևի մարզերում օդային տագնապ է հայտարարվել։ Մարզական լուրեր։ Իռլանդիայի Սափսբորգ քաղաքում մեկնարկել է UEFA Եվրոպայի M17 առաջնության որակավորման փուլը։ Հայաստանի M17 հավաքականը, որը ընդգրկված է 10-րդ խմբում, ուժերը չափել է Իռլանդիայի M17 ընտրանու հետ և զիջել մրցակցին 0-4 հաշվով։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ամրորդ մնացական Աբրահամյանը Ալբանիայի Դյուրես քաղաքում ընթացող մինչև 20 տարեկաների Եվրոպայի առաջնությունում երկամարտի 232 կիլոգրամ արդյունքով դարձել է բրոնզե մեդալակիր և կանգնել պատվո հարթակի 3-րդ աստիճանին։
Manchester United-ը մտադիր է ձմռանը բաց թողնել Cristiano Ronaldo-ին։ Պորտոգալացու պայմանագիրը մանկունիացիների հետ կավարտվի 2023 թվականի ամռանը։ Փարիզյան PSG-ի արգենտինացի հարձակվող Lionel Messi-ն ճանաչվել է Ֆրանսիայի առաջնության սեպտեմբերի լավագույն ֆուտբոլիստ։ Messi-ն ստացել է ձայների 57%-ը։ Եղանակի մասին։ Հոկտեմբերի 22-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, իսկ առանձին լեռնային շրջաններում կտեղա թաց ձյուն։ Հոկտեմբերի 23-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 22-ի գիշերը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։